Ֆիրդուս Prime Residence Երևանի նոր կենտրոնը Չորսուզի հարգելի հետևորդներ, մենք այս պահին ուղիղ հեռարձակման գտնվում ենք Ջոն Կիրակոսյանի անվան համար 20 հիմնական դպրոցի առջև, այստեղ երեխաները ի պաշտպանություն նախկին տնօրեն Բաբաջանյանի պաստառներով դուրս են եկել եւ նրա ազգանունն են վանկարկում նաեւ պաստառի վրա գրված է Դումանյան հերացիր դպրոցը մոռացիր Պաստառներից մեկի վրա էլ գրված է Բաբաջանյան պայքար մինչև վերջ։
Ah,